Բարերեկո, Հայաստանում ընթացող ներքաղաքական զարգացումների շուրջ այսօր խոսելու ենք adekvat նախագծի համահեղինակ Արթուր Դանիելյանի հետ։ Բարև ձեզ, Դանիելյան։ Շնորհակալ եմ մեր հավերն ընդունելու համար։ Եվ այսպես այսօր երկրորդ օրն է, ինչ շարունակվում է մարտի 1-ի գործով դռնբաց դատական նիստը եւ բավականին, այսպես ասած, լարված մթնոլորտում, օդում լարվածություն կա, ինչ ակնկալիքներ, ինչ սպասումներ ունեք այս ամենից եւ կարծում եք այդ լարվածությունը կարող է ինչ-ինչ հետևանքների հանգեցնել։ Ես վստահ եմ, որ այդ լարվածությունը հետևանքներ ունենալու է, նախ էսկալացիան շարունակվելու է։ Մեր նախորդ զրույցի ժամանակ ես դες ասել եմ, որ կա մի քանի սցենար իրավիճակի զարգացման եւ ասել եմ, որ ամենահավանականը մեկն է։ Ամենահավանականը Նիկոլ Փաշինյանի ինքնասպանությունն է։ Ինձ թվում է էսկալացիան գնալու է եւ արյունահեղություն է լինելու։ Ես այլևս վստահ եմ։ Ու հարցը հիմա թե ում ուսերին է մնալու թափված արյունը, որովհետեւ ակնհայտ է, որ իրավիճակը չի կարողանում վերահսկի Փաշինյանը։ Մենք նաև խոսել ենք, կարծում ձեզ հետ ենք խոսել հնարավոր ռեպրեսիաների մասին, ես ասացի, որ ես բացառում եմ ռեպրեսիաները, որտեղ ռեպրեսիաներ կազմակերպելը ինչ-որ շնորհք է պահանջում, ինչ-որ ունակություն է պահանջում, որը ակնհայտորեն բացակայում է։ Կարելի անել անփույթ կերպով։ Անփույթ կերպով իրականացվածը ռեպրեսիա չի, դա էսկալացիա է, դա քաոս է, այն ինչ որ տեղի ունենում հիմա։ Այն սադրանքները, որ տեղի ունեցան դատավարության առաջին օրը, դրանք պլանավորված չէին, ես դες վստահեցնում եմ։ Վարդգես Գասպարին պլանավորված չէր եկել։ Չէր կարող մտածել ունակ մարդ, այդպես բան պլանավոր էր։ Ոչ։ Այդ սադրանքը տեղի ունեցել, քանի որ տոտալ անկառավարելի իրավիճակ է երկրում եւ ինչ որ ուժեր էսկալացիան անընդհատ բարձրացնում են եւ Նիկոլ Փաշինյանը որևէ կերպ դրա դեմը չի կարող առնել։ Սա է խնդիրը։ Ես վստահ եմ, որ սադրանքները շարունակվելու են, գնալով ավելի սուր են լինելու, գնալով ել ավելի անհեթեթ են լինելու արդարացումները։ Հիմա մեղադրում են մարդկանց, սկզբից հիշում եք ասում էին, որ դե իրան կողմնակիցներ չունեն, թույլ են, հիմա էլ կողմնակիցներին տեսան սկսեցին ասել, որ ասում են փող են բաժանում, որ հա, այդ որտեղից այսքան ծախված կողմնակից, հետո ես չգիտեմ, սկսել են գյուղացիներին ծախված քոչայանական անվանել, որոնք քո ճանապարհ են փակում, սկսել են աշխատավորներին տարբեր բողոքող անվանել ծախված, շարունակությունը դրա այդ Ձեզ էլ են հասցրել կապել Քոչարյանի հետ։ Իհարկե, մեզ առաջին հերթին։ Այո։ Ես նույնիսկ ստիպված եմ եղել փառատել այդ կասկածները ոչ նորմատիվ լեքսիկայով։ Ես ասել եմ, այս մեր հասցեն է, այս էլ այն մարդիկ են, որակավորում եմ տվել այն մարդկանց, ովքեր որ ինձ մեղադրում են փողով գործանելու մեջ։ Շատ լավ, պարոն Դանիելյան, երեկվա միջադեպից հնարավոր էր խուսափել։ Վարդգես Գասպարին պնդում է, որ վնասվածք է ստացել Քոչարյանի կողմնակիցների Ճիշտ ասած, շշի հարվածից։ Ես չեմ կարծում, որ հնարավոր է այսօր այդ խուսափել։ Ես adekvatի նոր եթերաշրջանի առաջին իսկ հաղորդումում ասել եմ, որ սա 70 տոննայանոց տրակտոր է, որը սարից գլորվում է, չկա բնության մեջ ուժ, որը կարող է կանգնացնել այդ տրակտորը։ Մեր երկիրը հիմա այդ տրակտորի դերում է։ Ես չեմ կարծում, որ հնարավոր կլինի խուսափել էսկալացիայից։ Ուրիշ հարց, որ այդ էսկալացիային կարելի է լինել պատրաստ եւ պլանավորել դրա հետևանքներից հետո անելիք աշխատանք, արվելիք աշխատանքները։ Երբ որ ինձ անընդհատ հարցնում են, լավ, բա ինչ ես առաջարկում, ինչ անենք, ես մարդկանց նույն բանն եմ ասում, զբաղվեք սպորտով, ձեր առողջությամբ զբաղվեք եւ միջոցներ խնայեք։ Ավելի վատին պատրաստվելու համար։ Շատ ավելի վատին պատրաստվելու համար։ Այո, ես կարծում եմ, որ անխուսափելի է այն ինչ որ տեղի ունենում եւ ես վստահ եմ, որ էսկալացիան շարունակվելու է։ Տեսեք, փակելով այս դատավարության շուրջ ընթացող այս զարգացումները դրսում, նիստերի դահլիճից դուրս ընթացող, երեք շատերը պնդում էին, որ մեր երկրում երկակի ստանդարտներ են գործում։ Եթե իշխանության ներկայացուցիչներն են բողոքում, իրենք ակտիվիստ են։ Եթե ընդդիմախոսներն են բողոքի ձայն բարձրացնում կամ նույն Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցները, ապա իրենք ծախված ներողություն այդ բառის համար շներ են։ Հիմա դուք համաձայն եք այդ տեսակետի հետ, որ երկրում իրոք կան երկակի ստանդարտներ, միշտ են եղել երկակի ստանդարտներ, բայց ավելի սրվել է իրավիճակը։ Տեսեք, այն ինչ որ տեղի ունեցավ անցած տարի, եթե ներողություն շարունակելով, եթե Սասուն Միքայելյանն է
շշով հարվածում Լևոն Երանոսյանին, դա կարելի է եւ դա հերոսություն է։ Եթե Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցներն են շիշ նետում Վարդգեստ Գասպարի ուղղությամբ, ով անմեղության կանխավարկած է խախտում եւ ասում է, որ Քոչարյանը մարդասպան է, մինչդեռ մենք ունենք դեպք, երբ նա մարդասպանին եւ կոնկրետ մեղադրանքով նստած մարդասպանին պաշտպանել եւ աջակցել։ Խոսքը Ենոքյանի մասին է։ Այո։ Չգիտեմ ոնց մեկնաբանում, ես կրկնում եմ, այլ կերպ լինել չէր կարող։ Հնարավոր է խուսափել ոչ, հնարավոր չէր, որովհետև անցած տարի, երբ որ տապալվում էր սահմանադրական կարգը, ամբողջ process-ը կարմիր թելով ուներ այդ կեղծիքի ստի ֆունդամենտը այդ ամեն ինչի տակ, հասկանում եք։ Սաշիկի 50%-ները, այդ ստվերային տնտեսության մասին լեգենդները, կաշառակերության մասին լեգենդները, այդ ամեն ինչը ուռճեցվել էր եւ այլ տարբերակ պարզապես Փաշինյանը չուներ։ Հիմա երբ որ բացահայտվում է այդ բոլոր ստերը, ինքը պետք է պարզապես երբ որ փաստերը իր առջև դնում ես, ինքը պետք է ասի, չէ, այդպես բան չկա։ Մածունը պետք է ասի սև է, ինքը պիտի, ինքը պարտավոր է ասել սև։ Տեսեք, այս շաբաթ իր 100 փաստ կոչեցյալ ասուլիսը տեղի ունեցավ։ Ես չեմ նայել այդ ասուլիսը։ Ես տեքստային տարբերակը բացեցի, առաջին իսկ փաստը կարդացի, որը վերաբերում էր բյուջեի գերակատարմանը։ Ամբողջովին սուտ էր։ Ինչու՞։ Սուտ էր, որտեվ տես թիվ չկա, գոյություն չունի, ասում 64 միլիարդ դրամով գերակատարել։ Ես չեմ հասկանում, խի 640 չի ասել։ Նույն հաջողությամբ կարող ասել, որտեվ չկա տես թիվ, հասկանում եք։ Անցած տարվա առաջի 3 ամիսների ընթացքում գեներացված հարկային եկամուտներ եղել են 294 միլիարդ դրամ, այս տարի 299 միլիարդ դրամ։ 5 միլիարդ դրամի աճ, որը չնչին Բայց մենք առաջին երամսյակում արդեն ունենք, չէ՞։ Որը 2% էլ չի անում, հասկանում եք։ Այս ինչ է նշանակում, ընդ որում առաջի փաստը ֆիքսելուց նա ասում է, որ տեսեք, ստվերային տնտեսությունը նվազել է, սուտ է ասում։ Ստվերային տնտեսությունը աճել է, որտեղ երբ որ քո տնտեսությունը աճում է 5%-ով, իսկ բյուջետը աճում է ընդամենը 1.8%-ով, այդ նշանակում է տակը մնացած 3.8%-ը գնաց ստվեր։ Դա սուտ է, դա կեղծիք է, հասկանում եք։ Բայց ինքը այլ տարբերակ չունի, Փաշինյանը այլ տարբերակ չունի։ Իր դեմ ինչ դնեն, պետք է ասի, չէ, այդպես բան չկա։ Բայց քարոզչական առումով ինքը պետք է շարունակի, հաղթողի դիրքերում է, ինքը պարտավոր է, պետք է շարունակի մարդկանց էշի տեղ դնել, ու ամենասարսափելին է նա, որ մարդիկ ուզում են դեռևս էշի տեղ դրվեն։ Նրանք ցանկություն ունեն դրվեն էշի տեղ։ Քարոզչական գործիքները իր ճիշտ չէ։ Դրանք փակուղային են։ Հա, ինչ որ ժամանակ ինքը կձգի, բայց դրանք փակուղային են, ընդ որում դրանք փակուղային են եղել մի տարի առաջ, 2 տարի առաջ։ Շատերը գիտեն, որ ես ժամանակին սատարել եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ 2016 մութ էջերից։ Այո, ամենամութը երևի։ 2016 թվականի ամռանը, երբ որ հեռացա, պատճառը հենց այդ էր։ Ես փորձում եի բացատրել, որ ժողովուրդ ջան, այս ճանապարհը որ դուք ընտրել եք, դա փակուղի է։ Չկարող մանիպուլյացիաներով դրական որևէ փոփոխություն արձանագրեք։ Լավագույն դեպքում նույնը կլինի։ Իսկ փաստացի բոլոր ոլորտներով հիմա բոլոր առանց բացառության ոլորտներում հիմա իրավիճակը շատ ավելի վատ է, քան նախորդ իշխանությունների օրոք։ 100 փաստի մեջ չկար որևէ փաստ, որ ձեզ գոհացնում էր եւ ուրախացնում էր։ Ես ասում չեմ նայել, ես կցկտուր ինֆորմացիա եմ ստացել, որ դեմոգրաֆիական, ժողովրդագրական իրավիճակից խոսելուց նա ասաց, որ ամուսնալուծությունները պակասել են եւ ամուսնությունների թիվը ավելացել է, այո։ Ծնելիությունները պակասել, իսկ մահացությունը աճել է։ Եվ առաջի 3 ամիսների ընթացքում, եթե չեմ սխալվում, 7000-ով կրճատել է մշտական բնակչությունը։ Այսինքն տարվա ընթացքում կգա մոտ 30000։ Մինչդեռ Սերժ Սարգսյանի վերջի տարվա իշխանության վերջի տարվա ընթացքում բնակչությունը կրճատվել էր կարծեմ 25000-ով։ Այսինքն բոլոր նույնիսկ բացասական տենդենսները ել ավելի բացասական են դարձել։ Արտագաղթը ավելացել է, բնակչության կրճատումը ավելացել է, տնտեսությունը գահավիժում է, բյուջեն չի կատարվում։ Բայց մարդիկ ասում են լավ է, որ նախորդները չկան։ Այդ մարդը ասում է ինչ-որ բնականաբար շինությունով է գլուխ գովում։ Ես ուզում եմ հասկանամ, էլի ֆիզիկայի օրենքներով հնարավոր է մի տարվա ընթացքում այդ բնակարանները կառուցել։ Հասկանում եք, իր մոտ 3 տեսակի ստեր կան։ Մեկը, որ ակնհայտ պարզապես իրականությանը չհամապատասխանող փաստ է, մյուսը փաստ է, որը դեռ տեղի չի ունեցել։ Այսինքն ինքը խոսում է որպես տեղի ունեցած այն բաների մասին, որոնք դեռ տեղի չեն ունեցել։ Օրինակ ուսուցիչների եւ ապագայի մասին է խոսում որպես փաստ։ Եվ երրորդը խոսում է որպես ձեռբերում այն բաների մասին, որոնք որ այլ մարդկանց ձեռբերումներ են։ Օրինակ բնակարանաշինությունը։
կապ չունի։ Նա բաժանել է բնակարանները, բայց կառուցել է այդ բնակարանները Սերժ Սարգսյանը, կամ ասեց, որ 700 հոգով պակասել են այն ժամկետային զինծառայողները, որոնք որ դիրքեր էին պահում։ Սա ձեռբերում չի։ Խնդիրը նրանում է, որ կար դեմոգրաֆիական փոս 2000-ականների սկզբում։ Տղաները քիչ են ծնվել։ Մենք չունեինք ժամկետային զինծառայողներ, եւ Սերժ Սարգսյանի օրոք քաղաքականությունը այնպես է վարվել, որ 2018-19-20 թվականներին ռեֆորմացիա լինի, ասենց ասեմ, շփման գծում, ու մենք ստիպված չլինենք այդ 700 հոգուն ինչ որտեղից բացակայող 700 հոգուն փնտրել։ Հասկանում եք, այսինքն ինչ որ կիսափաստեր, կիսամանիպուլյացիաներ, բայց օրինակ փաստ է, չէ, որ ազգային ժողովի շենքի դռները բացվել են, նախագահականի դռները բացվել են, կառավարության նիստերը դռան բաց են, գազալցականներում զուգարաններ են կառուցվում եւ վերանորոգվում։ Գազը թանկանում է, բայց տեսեք, զուգարաններ են կառուցվում, այո։ Բայց փաստ է, չէ։ Եթե ժողովուրդը դա էր ուզում, գազը թանկացնեն, որ զուգարաններ կառուցվեն, ուրեմն հա թող լուգովա։ Հեսա լիֆտերի վճարները թանկանալու ու ենթադրում եմ կարող եմ 2 հատ լիֆտ կարողանան իրոք վերանորոգել, բայց սա չէր իր խոստումը։ Այդ մարդը խոստացել էր բառացիորեն, ասել էր, որ 800-ից 1 միլիարդ դոլարով կավելանա բյուջեն 1-2 տարվա ընթացքում։ Ընդ որում ավելացումը նա շեշտել է, որ ոչ թե բարձրացած հարկերի հաշվին առնելու, այլ հավելյալ տնտեսական բաղադրիչներ կիրառելու։ Ես չգիտեմ այդ ինչ է նշանակում հավելյալ տնտեսական բաղադրիչ, ոչ մեկ չգիտի։ Բայց փաստացի նա բյուջեն աճեցրել է 0.3%-ով, ոչ թե իր խոստացած 30%-ով։ Այդ որ գլուխ է գովում բյուջեի կատարման թվերով։ Այս տարի հավելյալ հարկատեսակ է մտել։ Եվ դեռ հարկերը բարձրանալու են, ակցիզներն են բարձրանալու, հարկերն են բարձրանալու։ Հասկանում եք, այսինքն նույնիսկ այն թվերը, որ ինքը կարողացել է անել բյուջեի։ Այսինքն տնտեսական աճի հաշվին չի լինելու այդ գերակատարումը։ Անցած տարվա առաջի կիսամյակում տնտեսական աճը եղել է մոտ 10%, մոտ 10% եղել, անցած տարվա առաջի կիսամյակում Սերժ Սարգսյանի վերջի ամիսները։ Իր օրոք նա ամեն ինչ արեց, որ հասցնի 5%-ի։ Իսկն կիսեց տնտեսական աճը։ Դե դա բնորոշ չէ հետհեղափոխական իրավիճակին։ Առհասարակ իհարկե բնորոշ է, բայց Նիկոլ Փաշինյանը տես բաներ չէր խոստացի, ինքը ասել է, որ անկախ հեղափոխությունից տնտեսությունը ծաղկում է, արտագաղթը դադարել է, ներդրումները գալիս են, Սփյուռքից միայն տես պայմանավորվածություն արդեն կա, որ 30%-ով տնտեսությունը աճելու է, հասկանում եք, այդ մարդը տես բաներ չէր ասում, որովհետև եթե նա ասեր, գիտեք ինչ կա ժողովուրդ Պետք է հեղափոխություն անենք, բայց դրանից հետո գահավիժելու է տնտեսությունը, այդ ժողովուրդը չէր հավաքվելու։ Այսինքն ինքը իրեն արդեն այդ փակուղու մեջ դրել է։ Եվ ես ասում եմ, այն ինչ որ տեղի անենալու անխուսափելի է, որովհետև ժողովրդի մի ստվար զանգված հիասթափվելու է եւ մեկ այլ ստվար զանգված ասելու է անկեր, բա ով է պատասխան տալու այս ամեն ինչը։ Այսինքն պոպուլիզմը մեծ չափաբաժին ունի քաղաքականության մեջ։ Այս պահին պոպուլիզմից բացի ես ուրիշ ոչ մի բան չեմ տեսում մեր քաղաքական դաշտում։ Ընդ որում թե ընդդիմադիրների այսպես կոչված ճակերտավոր, որոնք են այսպես կոչված ընդդիմադիր, Էդմոն Մարուկյանի կամ այլոց, եւ թե իշխանավորների, մենակ պոպուլիզմ, ուրիշ ոչ մի բան չեմ։ Բայց նրանք թեժ ելույթներ են ունենում։ Դե ժամանակին օրինաց երկիրները թեժ ելույթ պահանջում են, որ սուպերվարչապետական համակարգը վերացնի Նիկոլ Փաշինյանը, այսինքն ինչ չեն անում, որ համոզիչ չեն։ Բայց մի հատ հարցրեք, անցած տարի տեղի ունեցածը հեղաշրջում էր թե ոչ։ Այդ հարցին պատասխանելով մարդ կարող արձանագրի նա ընդդիմադիր է թե ոչ։ Իրենք այդ հարցի պատասխանը տվել են եւ ԲՀԿ-ն եւ խորհրդարանական ընդդիմությունը այդ հարցի պատասխանը տվել, որը հեղափոխություն է տեղի ունեցել։ Այո, որ իրանք ժողովրդի հետ են։ Այո։ Հիմա խնդիրը նրանում է, որ իրանք ժողովրդի հետ էին, մինչդեռ պետք է լինել պետության հետ։ Ինչու եք տարանջատում պետություն ժողովուրդ։ Դրանք շատ տարբեր բաներ են։ Ամեն անգամ, երբ որ հղում են անում ժողովրդի որոշման վրա, ես օրինակ հիշում եմ, որ Քրիստոսին ժողովուրդն է խաչել։ Ասեին մանակ։ Մեր ժողովուրդը նայրիտն է փակել, օրինակ։ Նախճեվանն է լքել։ Թբիլիսի քաղաքը, որ 70%-ով հայերից էր բաղկացած, այլևս հայկական չէ։ Եվ դա էլ է ժողովուրդը որոշել։ Ժողովուրդը կարծն է որոշել, մի քանի անգամ հանձնել։ Ես կարծում եմ, որ պատասխանատու քաղաքական գործիչները պետության կողքին։ Իսկ պետություն եւ իշխանություն կարողանում ենք տարանջատել։ Կարծում եմ մենք մեր մեծագույն էվոլյուցիան կապրենք որպես պետություն, երբ որ մարդիկ պատասխանատու քաղաքական գոնե գործիչները կկարողանան տարանջատել իշխանությունը պետությունից։ Որ կարած լինես իշխանության դեմ, բայց պետության դեմ լինելը հանցագործություն է։ Հիմա դուք իշխանության դեմ եք։
Իհարկե։ Ասեմ ավելին, ես ամեն ինչ անել եմ, որ պետությունը վերականգնվի։ Սահմանադրական կարգը, որը տապալվել է 1 տարի առաջ, պետք է վերականգնվի, որովհետև դա իմ եւ իմ երեխաների անվտանգության միակ երաշխիքն է։ Եվ ինչպես եք տեսնում ձեր պայքարը սոցիալական ցանցերում բացառապես։ Ոչ միայն։ Մենք ձեզ հիմա տեսնում ենք ակտիվ սոցիալական ցանցերում քննարկումների եւ քննադատություն։ Մենք իրականացրեցինք Սուտ Նիկոլ ակցիան, որը առաջի խոշոր ակցիան էր սոցիալական ցանցերից դուրս։ Այդ ակցիաները շարունակվելու են եւ ամեն անգամ լինելու են ավելի ուշքու, ավելի հզոր, ավելի շատ մարդաքանակի ներգրավելու։ Այսօր կարող եք մեզ շնորհավորել, պաշտոնապես գրանցվել է adekvat հասարակական կազմակերպությունը, որը կոչված է լինելու ինվենտարիզացնել եւ կոնսոլիդացնել մեր մարդկային եւ այլ ռեսուրսները, որոնք ապագայում կծառայեցվեն հենց այդ նպատակներին, պետությունը վերականգնելու, համանրական կարգը վերականգնելու նպատակին։ ՀԿ-ների վարկանիշը փոքրինչ ընկած օտարերկրյա գործակալական ցանցերից պետք է ազատագրվի։ Որտեղ են այդ օտարերկրյա գործակալները։ Ներկա պահին իշխանության մեջ։ Եվ Նիկոլ Փաշինյանը չի տեսնում նրանց։ Նիկոլ Փաշինյանը դրանց մեկն է։ Նիկոլ Փաշինյանը տարիներ շարունակ ամերիկական հիմնադրամից ֆինանսավորվել է։ Իր թերթը ֆինանսավորվում է NED-ից։ Ինքը հիմա նրան օտարերկրյա գործակալ է անվանում, բայց իր ողջ իշխանական բուրգը բաղկացած է օտարերկրյա գործակալներից։ Հեսա գաղտնիք չի։ Բացեք տեսեք ով ինչքան գրանտ է ստացել որտեղից։ Այդ դեպքում ինչու է կարևորում հայ-ռուսական հարաբերությունները եւ ասում է, որ Ամերիկային ամենաշատն եմ ես քննադատել։ Այստեղ հակասություն կա։ Իրեն թվում է, որ այդ իր խորամանկու, այդ իր պսևդո խորամանկությունը, այդ շուստրությունը կարա արտաքին քաղաքական դաշտում էր աշխատի։ Նա իրեն թվում է, որ ինքը խորամանկություն է անում։ Չի աշխատում։ Մոսկվան ամեն ինչ իրենից քամելու է, քամեց անիմաստ իմ կարծիքով Սու-30-ները, քամեց Սիրիա զորք ուղարկելը, այն ինչ որ Սերժ Սարգսյանը ամեն ձև խուսափում էր աներ, Նիկոլ Փաշինյանից Մոսկվան ստացավ։ Եվ երբ որ Մոսկվան մնացած ամեն ինչ ստանա։ Ինչ գիտեք, այս տեղեկատվությունը որտեղից եք տիրապետում։ Որ Սերժ Սարգսյանը չէր ուզում, որտեղ Սու-30-ները օրակարգում են արդեն 2 տարի։ Բայց տեղից չէր շարժվում։ Սիրիա զորք ուղարկելը օրակարգում էր հենց որ ռուսական զորքը մտավ Սիրիա, այսինքն մի քանի տարի է։ Մենք ամեն ձև, այս պետությունը, մեր պետությունը ամեն ձև խուսափում էր, որովհետև գիտեր դրա հետևանքները։ Իսկ այդ սուերը դեռ պահել է պետք, սուերի էկիպաժները դեռ դաստիարակել է պետք, ուսուցանել է պետք։ Տասնյակ միլիոնավոր դոլարներ արժեն ամեն մեկը միայն գնելու համար, փող, որ մենք չունենք։ Մեզ հիմա վարկ են տալի, որ մենք մետալալում գնենք, որ հետո Ադրբեջանին վաճառեն շատ ավելի հզոր Սու-35-ներ։ Այսպես արվել վերջին 10 տարի, բայց մենք անկախ դրանից փորձել ենք մեր համար ամենապիտանի տեխնոլոգիաները գնենք, իսկ անդր բերեց Սերժ Սարգսյանը, այլ զինատեսակներ, որոնք մեր դեպքում իրոք օգտակար են։ Բայց Սու-30-ը ես չգիտեմ ոնց են մենք իրարելու։ Ինչու հասարակությունը այդ դեպքում մերժեց իրեն։ Խնդիրը նրանում էր, որ իմ կարծիքով Սերժ Սարգսյանի մեծագույն սխալը այն էր, որ նա թույլ տվեց, որ 4-րդ իշխանությունը, այսինքն քաղաքացիական հասարակությունը, ԶԼՄ-ները սեփականաշնորհվեն արևմուտքի կողմից։ Այն բալանսավորված արտաքին քաղաքականությունը, որը նա վարում էր, բերեց հենց դրան, որ 4-րդ իշխանությունը, այսինքն պետության 4-րդ հենասյունը, կարևորագույն հենասյունը լիովին սեփականաշնորհվեց, հետո հետս սկսեցին քայքայվել մնացած 3 պետականության ճյուղերը՝ օրենսդիրը, գործադիրը, դատական իշխանությունը։ Սա էր խնդիրը։ Ինչ պետք է աներ։ Ինչ կարող էր անել։ Օրինակ, օտարերկրյա գործակալների մասին օրենք ընդուներ։ Կարող էր իրեն թույլ տալ մեր պետությունը նման։ Դե գիտեք, կարող էր թե չէ չգիտեմ, բայց այդ քաղաքական կամքը պետք է պարտադիր պետք է դրսևորվեր, որ այդ քաղաքական կամքի բացակայությունն էր հիմնական նախադրյալը անցած տարի տեղի ունեցած հեղաշրջման։ Ես սրանում համոզված եմ։ Հասկանալի է, եւ վերջում դուք ասում եք, մի այսպիսի հեշթեգ եք տարածում, դեբիլների ապստամբություն, ինչու՞։ Իրականում սա իմ հեշթեգը չի։ Այս հեշթեգը մոտ 200 տարի առաջ հնարել է, բացատրել է, նկարագրել է իր ամենահայտնի գրքերից մեկում փիլիսոփա Ֆրիդրիխ Նիցշեն։ Մեր ժամանակների կամ նույնիսկ մարդկության պատմության ամենահանճարեղ մտածողներից մեկն էր նա, իր մոտ մի փոքր այլ ձևակերպում ուներ, նա բարոյականության
ծագումնաբանության գրքում նկարագրել է ինչպես է գոյանում բարոյականությունը եւ ինչպես է գոյանում անբարոյականությունը եւ նկարագրել է հաղթողների բարոյական մարդկանց առաքինի մարդկանց հոգեբանությունը եւ պարտվողների կամքից թույլ ստրկամիտ մարդկանց հոգեբանությունը։ Նա նաև նկարագրել է ինչ է տեղի ունենում, երբ որ հասարակության մեջ աճում է ստրկամիտ մարդկանց քանակը։ Տեղի ունենում ստրկամիտների ապստամբություն։ Երբ որ բարոյականության ինվերզիայի ենթարկված, ինվերզիա ասել է թե լավը փոխարինվում է վատով։ Այն ինչ որ համարվում է լավ, դառնում է չարիք, այն ինչ որ համարվում էր վատ, դառնում է լավ։ Այդ ստրկամիտ մարդիկ, երբ որ շատանում են, տեղի ունենում ստրկամիտների ապստամբություն։ Այդ ստրկամիտների ապստամբություն հեշթեգը իրականում իր հեղինակած արտահայտությունն է։ Ես մի փոքր դա փոխել եմ, որովհետև նույն իր ակադեմիական տեսանկյունից, եթե հղում անենք Նիչեին, նա ասում է, որ ստրկամիտների դեմ, անբարոյականության դեմ պայքարի հիմնական միջոցը պատիժն է, պատժի անխուսափելիությունը, արդար եւ անխուսափելի պատիժը։ Երբ որ ես օգտագործում եմ դեբիլների ապստամբություն հեշթեգը, ես իրականում ինձ զարմի տալու տեղ եմ թողում, որովհետև ստրկամիտներին դու պարտավոր ես պատժել։ Իսկ դեբիլների դեպքում կարող ես հղում անել դեբիլության վրա, ասեմ Ժորժ ջան, դե դեբիլ են, եկեք ներենք։ Կոպիտ ասած, ես ուզում եմ հնարավորություն թողնեմ ինձ եւ իմ նման մտածող մարդկանց ապագայում ներել այն մարդկանց, ովքեր որ այս պետությունը հասցրեցին ճգնաժամի, որովհետև երբ որ օրինակ Աննա Հակոբյանը շարունակաբար արժեզրկում է հանուն հայրենիքի զոհվելը, հանուն հայրենիքի պայքարելը, ես չեմ ուզում ինչ-որ պահի ստիպված լինեմ իրեն պատժել։ Դե պան Փաշինյանը դրան անդրադարձել է։ Ես ուզում եմ ասել, դե Ժողովուրդ ջան։ Ասել է սխալ եք մեկնաբան, պան Դանիելյան։ Փաշինյանը շատ բան կարող ասի, բայց մենք բոլորս գիտենք նա ինչ է անում։ Ու հետևական է անում։ Ինչ է անում։ Նա արժեզրկում է հանուն պետության պայքարը, պայքարի գաղափարը, որտեղ իր համար դա չարիք է։ Իր մոտ տեղի ունեցել բարոյականության ինվերզիա։ Տարիներ շարունակ լինելով պարտվողի դերում, լավը առաքինին իր համար դարել է չարիք։ Վերջում հաղթեց։ Դա շատ մեծ հարց է դեռ, հաղթել է թե ոչ։ Վերջը դեռ չի եկել։ Սա է խնդիրը։ Եվ ես ուզում եմ, որ վերջում, երբ որ վերջը գա, ներելու հնարավորություն ունենամ։ Ընդունված է ասել, որ ժողովուրդը միշտ ճիշտ է։ Գուցե այդ հազարով նոր մարդիկ իսկապես ճիշտ ընտրություն են։ Դե ես դες օրինակներ բերեցի ժողովրդի որոշումների։ Քրիստոսից սկսած։ Հիմա որ բանը մարդասպանին ազատ են արձակել ու Քրիստոսին խաչել են, դա ճիշտ որոշում էր։ Ով է այդ դեպքում ճիշտը։ Խոհափիլիսոփայական այսպես հարցը։ Ոչ թե ով, այլ ինչը։ Ճիշտը, լավը ու ուժեղը հոմանիշներն են։ Կա ճիշտի նկարագրություն, որը արդեն մի 2-3 հազար տարի է կա, նույնիսկ ավելի երկար, Հոմերոսից սկսած։ Ճիշտը 4 առաքինություններն են ըստ իս։ Այսինքն եթե մարդ ուզում է ճիշտ ապրի, լինի լավ ապրի, լավ մարդ լինի, պետք է համապատասխանի այդ 4 առաքինություններին՝ խոհեմությանը, ողջախոհությանը, արիությանը եւ արդարությանը։ Ամեն մարդ պետք է ամեն օր ապրելով ձգտի այդ 4 առաքինություններին։ Ճիշտը դա է, դրան ձգտելն է, հասկանում եք։ Շատ լավ։ Եվ ամենակարևորը արդարությունը։ Դուք դատի եք տվել Նիկոլ Փաշինյանին, ինչու։ Նրանք տոնական օրերի մասին օրենքում փոփոխություն են մտցրել, հռչակել են քաղաքացու օր, այն օրը, երբ տապալվել է սահմանադրական կարգը Հայաստանում։ Այսինքն ստացվում է, որ նրանք ինձ անվանել են ոչ քաղաքացի, ես այդ օրը չեմ կարող նշել։ Ես չեմ կարող իրենց հռչակած քաղաքացու օրը։ Չեք զգում ձեզ Հայաստանի Հանրապետության մեջ։ Ասեմ ավելին, հենց ես եմ քաղաքացին։ Ես գիտեմ, որ ես եմ քաղաքացին։ Ես եմ քաղաքացիական առաքինություններով համապատասխան ապրել։ Սահմանադրական կարգը տապալողները չեն կարող լինել քաղաքացիներ, չեն կարող օրինակելի ամենայն դեպս քաղաքացի լինել։ Երբ որ նրանք նշում են այդ հանցագործության օրը որպես քաղաքացու օր, դա ինձ որպես քաղաքացի վիրավորում է։ Դա խտրականություն է մտցնում եւ խախտում է սահմանադրության համապատասխան հոդվածը, որը թույլ չի տալի քաղաքական հայացքներին համապատասխան խտրականություն մտցնել։ Դա իմ արժանապատվության եւ բարի համբավի անձեռնմխելիությունն է խախտում, որը եւս երկու սահմանադրության համապատասխան հոդվածներ են։
ըստ այդմ դատի եմ տվել։ Ես ինչ ակնկալիքներ ունեք։ Եթե դատի եք տվել, կարող ենք ենթադրել, որ վստահում եք մեր դատարանների անկախությանը եւ չունեմ, որովհետեւ մեր դատական համակարգը սննկացած է, ինչպես Քոչարյանի դատավարությունից որևէ ակնկալիք չկա, դրա ակնհայտորեն քաղաքականացված դատավարությունը, այդպես շատ ավելի մանր գործ հանդիսացող այդ իմ հայցադիմումից ես ակնկալիքներ չունեմ, բայց սա սկզբունքի հարց է։ Ես ուզում եմ մեր նման մտածող մարդկանց, մեր համակիրներին ցույց տամ այն ճանապարհը, որով պետք է գնալ։ Ընդդիմադիր ես, ուրեմն պետք է ընդդիմադիր լինես։ Չես կարող զարթնել ընդդիմադիր, կեսօրին լինել իշխանամետ, հետո նորից դառնալ ընդդիմադիր, եթե քեզ պաշտոն չեն տվել։ Բայց մարդը փոխվում է, չէ՞։ Կարա լինի, կարա տեղի ունենա էվոլյուցիա, բայց այդ էվոլյուցիան օրը մի քանի անգամ չի կարող տեղի ունենալ։ Այո, մարդիկ կարող են սխալվել։ Մի լավատեսական եկեք նոտայով ավարտենք։ Շատ հոռետեսական ստացվեց մեր հարցազրույցը։ Ինձ թվում է բոլոր այն ռիսկերը, որ հիմա ծառացած են մեր երկրի առջև, նաև իրենց մեջ հնարավորություն են պարունակում։ Ակնհայտ է, որ մեր հասարակությունը բյուրեղանում է։ Բազմաթիվ դիմակներ են պատառվում։ Մենք սկսում ենք ճանաչել մեր իրական ընկերներին, մեր իրական համախոհներին։ Ես վերջին մի տարվա ընթացքում ձեռք եմ բերել բազմաթիվ ընկերներ, որի համար անկեղծ ասած շնորհակալ եմ Նիկոլ Փաշինյանին, շնորհակալ եմ։ Կորցրել եմ, ոչ թե կորցրել եմ, իմ համար բացահայտվել են մարդիկ, բազմաթիվ մարդիկ, որոնք կամքից շատ թույլ էին, պարզվեց։ Թույլ էին գայթակղությունների առաջ թույլ էին, պաշտոնի, չգիտեմ, կապերի այդ գայթակղությունը մարդկային թույլություն չկարողացան դիմակայել։ Չէ, ասի կորցրել եմ, բայց բացահայտումներ եղել են, այո, եւ սրա համար նույնպես ես Նիկոլ Փաշինյանին շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այսօր իմ հյուրը adekvat նախագծի համահեղինակ Արթուր Դանիելյանն էր։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։